կան մարդիկ, որը սնունդը տոն է շատերի համար։ Արտավազդ Եղոյանն այդ եզակիներից է։ Ես չգիտեմ, բախտի բերմամբ թե պատահմամբ, ծնվեցի 1950 թվականի նոյեմբերի 23-ին։ Շատ լավ եմ հիշում այդ օրը։ Ծնվեցի արվեստագետի և բուժաշխատողի ընտանիքում, կարմիր պլյուշից թիկունքով և ներքևի մասով փայտի աթոռների վրա անցավ մանկությունս։ Բոլոր փորձերը տեսել եմ, անկախ ինձանից արդեն այդ մշակույթը, այդ ժողովրդական պարերը, ազգային պարերը, մեր ակամայից արդեն կարծես թե կարգավորում էին իմ հետագա գիտակցությունը, թե ինչ պիտի լինի։ Արվեստի երկու երաժշտության հանդեպ սերն ուղեկցել է Արտավազդ Եղոյանին դպրոցական տարիներից։ Չկար մի դասաժան, որ չսկսվեր նրա երգեցողությամբ։ Դասընկերների ուրախությունն էր, հաճախ նաև ուսուցիչների նախատինքի առարկան, ինչպես բազմաթիվ հեռուստադիտողների սիրելին է փաստում, իր ընդունակությունները երբեմն խանգարել են իրեն։ Ուշք ու միտքս երգելն էր դպրոցում, իհարկե, բոլորը, որ դասատուն մտնում էր դասարան, սկզբից պիտի երգեի։ Արվեստը Արտավազդ Եղոյանին գրավել է բոլոր տարիքում, սակայն երգն ու երաժշտությունն առաջնային տեղ է զբաղեցրել։ Ամենավար երիտասարդության տարիներն էին, երբ նորաձև, գեղեցիկ և հաղթանդամ տղաների եռյակը մուտք գործեց երաժշտական ասպարես։ Արիշի հինգինայում սկսվեց մեր, այսպես ասած, էպոպեան, կարելի ասել, Էրեբունի վոկալ գործիքային անսամբլի երկար մասերով, տղաները, ես էի, Արամ Չեշմեջյանը, Արմենը Կոշկարյան, Հարութը Փամբուկչյան և Աշոտը Թադևոսյան հետո եկավ։ Тебе половина, и мне половина. Ворумей. Та-дам, та-ра-ра-рам, ти-ти-ти-ти-ти. Та-дам, та-та-та-там, ти-ти-ти-ти-ти-дам, пим-ба-ра-ба-бам, пим-ба-ра-ба, бам-бам-ба-бам-бам-бам-бам. Արտավազդ Եղոյանը բեմում իրեն զգում էր ինչպես ձուկը ջրում, երգելիս և նվագելիս խոսում էր նրա մարմինն ու դիմախաղը, և պատահական չէ, որ շուտով նրա մեջ նաև դերասանական տաղանդ նկատվեց։ Կարճ ժամանակ անց երիտասարդ Արտավազդ Եղոյանն արդեն թատերական ներկայացումներում էր։ Մի շատ տարօրինակ բան էր կատարվել, որով իհարկե ես չեմ հպարտանա, Փափազյանն էր տապալվել Ղարայի դերում և Կարպ Խաչվանքյանը Ղարայի դերում, ինչու որտև Սովետին դա ընդդեմ էր։ Իսկ ես Կապկաս Թամաշան չափածո թարգմանեցի ռուսերեն, Մոսկվայում ՎԴՆԽ-ում խաղացի, ոսկե մեդալ տվեցի։ Ծիծաղելի հայտարարություն, մի ահա որ բան էր, դա որ ապշեցի, ՎԴՆԽ-ի ոսկե մեդալը տվեցին 160 կոլեկտիվների մեջ, մենակ ինձ։ 88 թվականը նոր հույզերով նշանավորվեց, շարժումը գրավեց նաև Արտավազդին ու դարձավ նրա ապրելակերպի մի մասը, մի ձեռքին հրացան, մյուսին միկրոֆոն, նա կրվի դաշտից անմիջապես հայտնվում էր ուղիղ եթերում։ Շարժումը ինձ էլ գրավեց։ Դրանից հետո արդեն այնպես ստացվեց, որ տեսախցիկ ունեի, ես վերցրեցի և սկսեցի նկարահանել այդ հարթակի վրա օպերայի, բոլոր ցույցերը, բոլոր ինչ-որ կատարվում էր։ Մութ ու ցուրտ տարիներն էին, երբ լույս ու ջերմություն կար մարդկային շփումներում։ Արտավազդ Եղոյանն ընտանիքի անդամներին և ընկերներին ուրախացնելու համար թարգմանում էր արտասահմանյան ֆիլմեր։ Առաջինը վերցրեցի Բրյուս Լիի «Դևի ուղին», «Վիշապի ուղին» ֆիլմ կա, «Enter the Dragon»։ Մի ծիծաղելի պահ կար, որը ասեմ, սա շատ կարևոր է, որտեղ Բրյուս Լին Իտալիայում, երբ տեսնում է մի աղջիկա, տեսնում ու տանում իրենց տուն, պարզվում է թեթև վարքի տեր աղջիկ է, տանում է իրենց տուն, Բրյուս Լին ասում է մի վարքյան սպասի, սպասում է, ինքը դուրս է գալի, կսկերը բաց, հայլու մեջ որ չի տեսնում, ասում է «Օ-օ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 
Մեր տղաները այդ վայի վրա մի անեկդոտ սարքեցին գլխիս, այդպիսով դարձա թարգմանիչ։ Օտար լեզուների իմացությունների մասին պարոն Եղոյանը համեստությամբ է խոսում, սակայն դրանց թիվը գերազանցում է մեկ տասնյակը, լեզուներ սիրելու և սովորելու տաղանդի շնորհիվ էր, որ ֆիլմերի թարգմանությունը նրա մոտ նույնպես հրաշալի ստացվեց։ Դուք պատկերացնում եք, մի մագնիտաֆոնը կարդում է, մյուս մագնիտաֆոնը տեսագրում, մեջտեղում պուճուրիկ պուլտ ունեի, աուդիո, դրանով մտնում էի ձայնը, պատկերը գնում է։ Եթե լույսը գնար կամ մագը անջատվեր, ստոպ գնար, ես դինորից կարդայի, որովհետև միանգամից վրան էի գնում։ Ֆիլմը թարգմանվել է մայրիկը մի տառապանքով, ինչու եւ ոչ միայն մայրիկը, Սիրանոդ Բերժերակն էլ։ Ուրեմն գալիս հասնում էր երկու ժամի վրա, լույսը անջատում էին, 13 րոպեն մնում էր։
Վերջապես մի սերիան իրենց մոտ, չգիտեմ ոնց եղավ, 13 րոպե ուշ անջատեցին, ֆիլմը ավարտվեց առաջի մասը ու լույսերը գնաց, այդպես հավաքեցի եկատուն։ Իսկ մյուսը արդեն խոսեցի էլեկտրոցանցի հետ, ասի 15 րոպե ավել թողեք, ինչ կլինի, ձեզ համար եմ անում։ Հերուստատեսությունը դարձավ Արտավազդ Եղոյանի կյանքի անբաժան ընկերն ու ուղեկիցը, կազմվեց հրաշալի կոլեկտիվ, ովքեր ջանք ու եռան չխնայեցին ստեղծելու լավագույնը հերուստադիտողի համար։ Ռոբերտ Մավիսակալյանի իհարկե առաջարկով բացվեց մի նոր ալիք, որի անունը դրեցինք երրորդ ալիք։ Մենք նույնիսկ այնպիսի կարգախոս դրեցինք, որ երրորդ ալիքից հեռանալու ենք միայն մահանալով, այսինքն մինչև այսօր երրորդ ալիքի անձնակազմը մինչև այսօր, հենց հիմա էլ մենք միասին ենք, ովքեր չկան լուսահոգիները, նրանց միշտ հիշում ենք, բայց մենք միասին ենք, երրորդ ալիքը կա գոյություն ունի, ուղղակի եթեր չունենք մենք հիմա։ Արտավազդ Եղոյանի սիրում ու կարոտում է հեռուստադիտողը։ Նրա հեռուստատեսային կենսագրությունն ամփոփված է հազարավոր ձայնասկավառակներում, որոնք խնամքով պահում ու փայփայում է, ամեն մի հիշողությամբ ուրախանում և ապրում։ Իմ եթերային կենսագրության ընթացքում, երբ նայել եմ այս սառը ոսպնյակին, երբեք չեմ մտածել, որ այն կողմ նստածը ինձանից խելոք չի։ Միշտ գնահատել եմ նրա գիտելիքները իմինից բարձր և չեմ աշխատել որևէ դաս տալ։ Ես մեկնաբան եմ, հերուստա մեկնաբան, փողոցից եկա, մտա հերուստատեսություն, ընդունվեցի, հա, հպարտ եմ դրանով, բայց երբեք գոռոզ չեմ։ Մարդկանց դրխի գալի,